Այսօր այդ ֆեյյուրն է գազիսակագնի բարձրացման դեմ ամենաակտիվ պայքարողներից մեկը, քաղաքագետ Անդրեաս Ղուկասյանը։ Պարոն Ղուկասյան, շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։ Ձեր կարծիքով, ազգային ժողովը ինչու մերժեց 4 ուժերի այս նախագիծը, ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու համար, որը պետք է գազի հետ կապված խնդիրներն ուսումնասիրեր։ Դա զարմանալի չի, որովհետև դա ըստ երևույթի իշխող ուժերի և իրենց վերահսկողության տակ փաստորեն պետության վարկագիծն է։ Մենք տեսանք, որ նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, երբ որ 15,000 քաղաքացի դիմեցին վարչական դատարան անմիջական դիմումներով, պահանջելով, որ գազի սակագնի վերաբերյալ վեճը քննարկվի բանավոր, այսինքն բաց ընթացակարգով, վարչական դատարանը անտեսեց 15,000-ից ավել քաղաքացիների դիմումները, այնինչ օրենքին եք ներկայացնել այդ մարդկանց անուններով հայց։ Ոչ, հայցը ներկայացված էր մեր նախաձեռնության 5 անդամների կողմից, իսկ դատարանը պարզապես անտեսեց այդ երևույթը, այդ հանգամանքը, և դրանով արդեն իսկ մեզ համար պարզ էր, որ այն իրողությունը, որը որ տիրում է այսօր գազի ոլորտում, կապված գազի սակագների հետ, գտնվում է այնպիսի իրավիճակում, որ այդ մարդիկ չեն կարող հրապարակային դա քննարկել, և ստեղ կան բազմաթիվ թերություններ, որոնք որ և լուրջ խախտումների և հանցագործությունների մասին են վկայում, ուստի և կա խնդիր քողարկելու այդ ամենը, բնականաբար, և այսօրվա ազգային ժողովում այս որոշումը ինձ համար սպասելի էր, որովհետև պարզապես մեր պետությունը ի վիճակի չի այսօր այդ խնդիրը հրապարակային ձևով քննարկել և դարձնել բաց հանրության համար։ Ժամանակավոր հանձնաժողով չստեղծեցին, հայցերը մերժում են, կարելի է համարել, որ այս թեման արդեն փակված է, և գազի սակագները ամեն ինչ արդեն վերջնական որոշված է, վերջ, քաղաքացին այլևս անելու ոչինչ չունի։ Ոչ, մենք ներկայացրեցինք հունվարի վերաքնիչ բողոք վարչական դատարանի հաջորդ ատյանին, այս ընթացքում նաև փոխվեց դատավարության օրենսգիրքը, և վարչական վերաքնիչ վարչական դատարանը ունի պարտավորություն այդ բողոքը ուսումնասիրել, և բոլոր որոշումները, որը որ կայացրել է հանձնաժողովը, Ռոբերտ Նազարյանը գլխավորած համեմադրել մեր գոյություն ունեցող նորմատիվ ակտերի հետ, անկախ նրանից դա նշված է եղել այցորների կողմից, թե նշված չի եղել, այդպիսի պոզիտիվ պարտավորություն ըստ նոր օրենսգրքի դատարանը ունի։ Քիչ առաջ տեսանյութում Ռոբերտ Նազարյանն ասում էր, որ ինքը տեղյակ չէ, թե որտեղից է կուտակվել այդ պարտքը, և այլն, գազի հետ կապված բազմաթիվ հարցեր։ Կոնկրետ ինչ հարցերի շրջանակ կա, որի համար պատասխանատու է հենց Ռոբերտ Նազարյանը։ Գիտեք, հանձնաժողովը, որը որ գլխավորում է Ռոբերտ Նազարյանը, ըստ էության պատասխանատու է այդ ոլորտում կատարվող բոլոր կարևորագույն իրադարձությունների համար, և ինքը տեղեկացված է այդ բոլոր իրադարձությունների մասին, օրենքը պարտավորեցնում է մենաշնոր ունեցող ընկերություններին գրանցել հանձնաժողովում իրենց բոլոր կնքած պայմանագրերը, ներկայացնել համապատասխան հաշվետվություններ հանձնաժողով, և այդպիսի իրադրություն չի կարող լինել, որ մենաշնորը կարգավորող հանձնաժողովը մենաշնոր ձեռնարկությունում իրավիճակի վերաբերյալ չունենա տեղեկություն, ընդհակառակը, չքան մենք ունեցել ենք այդ հանձնաժողովի հետ բանավեճեր, հանձնաժողովը փորձել է որպես արգումենտ թե դատարանում, թե դատարանից դուրս ներկայացնել այն թեզը, որ հենց ինքն է Հայաստանում միակ ատյանը, որը որ ամեն ինչից տեղյակ է, և դրա համար ինքը մշակում է սակագներ, որոնք որ համապատասխանում են իրողությանը։ Անընդհատ ընդդիմադիր պատգամավորները ազգային ժողովում հնչեցնում են հետևյալ հարցը՝ գազի սակագնի բարձրացման հետ կապված, գործարքի հետ կապված, ովքեր են պատասխանատուները, ձեզ համար հայտնի են անուններ կոնկրետ հստակ։ Դե, բնականաբար հանձնաժողովի պարտավորությունն է եղել օրենքով սահմանված կարգով անցկացնել սակագնի որոշումը ընդունման այդ ընթացակարգը, որը որ խախտվել է ի սկզբանե։ Ես արել եմ դրա վերաբերյալ հրապարակում, հայտնի է, որ Հայ-Ռուս գազարտի կողմից ներկայացված հայտը հիմնավորված է եղել
ոչ պատշաճ փաստաթղթերով, նույնիսկ հայերեն լեզվով չեն եղել այդ փաստաթղթերը կնքված, և ըստ իրագործող ընթացակարգի հանձնաժողովը պարտավոր էր հետ վերադարձնել առհասարակ դեռևս մայիսին, մայիսի 14-ին, երբ որ ստացել էր այդ հայ-ռուս գազարտի կողմից հայտը և դրան ներկայացվող փաստաթղթերը հայ-ռուս գազարտին, և պահանջեր, որ նա ներկայացնի հայտ օրենքի պահանջներին համապատասխան։ Բնականաբար կա մի բացառիկ երևույթ, Հայաստանը միակ պետությունն է ԱՊՀ պետություններից, որտեղ գազային ոլորտում մենաշնոր ունեցող ընկերությունը իր ծառայության համար վերցնում է 130 մոտ $130, և Հայաստանը այն եզակի պետություններից է, որտեղ որսակագինը ամենաբարձրն է։ Ես ձեզ ասեմ, հավարապան դաշնակից լինելու գինն է, ոչ, սա կոռուպցիայի խնդիր է ակնհայտորեն, նորմալ գինը կլներ, նորմալ մարժան, որը որ կարող է հայ-ռուս գազարտը ավելացնել սահմանի վրա, գնի վրա, կլներ $40-50 Հայ-ռուս գազարտը ավելացնում է $130 Այսինքն, տեսեք, ինչ տարբերություն է, 3 անգամ ավել, քանց թե պետք է լիներ շուկայական նորմալ այդ արժեքը, և բնականաբար ստեղ կոռուպցիոն ռիսկերի մեծ խնդիր։ Եվ դա ինչի դիմաց ենք այդ գինը վճարում ենք։ Փաստորեն սահմանից մինչև ձեր բնակարան գազը տեղափոխելու համար հայ-ռուս գազարտը վերցնում է $130 Դա համաչափ է, եթե նա տեղափոխեր այդ գազը 1000 կիլոմետր։ Մեր իշխանությունները նման բան հայ-ռուս գազարտին։ Դա առհասարակ ամբողջությամբ գտնվում է մեր պետության իրավասության մեջ, և հանձնաժողովը հենց այն մարմինն է, որը որ համադրելով սպառողների շահերը և մենաշնոր ընկերության շահերը, պետք է օբյեկտիվ սակագին առաջարկի։ Սակագինը բնականաբար բաղկացած է գազի գնից սահմանի վրա, և սահմանից մինչև քաղաքացու տուն այդ ավելացվող գումարից։ Հայաստանում այդ գումարը 3-4 անգամ ավել է, քան թե այն ինչ որ պետք է լիներ։ Շնորհակալություն պարոն Անդրեասյան, պարզաբանումների մեր հաղորդմանը մասնակցելու համար։